արևմտեսիլի հայրենագիտственներ եթերում արևմտյան հայաստանահերոստատեսության լուրերին հերթական թողարկումն է սորվա ցարագիրնա արևմտյան հայաստան հանրապետության նախագահտի գինիչը մարկոսյանի ելույթը armenia.am-ի հայության 30-ամյակի նվիրված միջոցառման վախտը 유նեսկո մտահոգվածը արցախ մշակութային արժեքների ոչնչացման մասին ստացող զեկույցներա քան ողտների ֆոնին արցախ յետերնալի հույսը քանդվում չի լոյիս մորենո կամպո հայրը ամբողջությամ գիտակցություն ունած ողնավ պոտենցիալը աշխարհас փյուր հայ համայնքը կարե ջանկիրառման մեխանիզմը турկական անկախության կրեվ թա հերթական ցեղասպանական գործողություն հայ խոհելքը երուսաղեմա որփանոց մահազաներ 18 թիվ լիբանանահայերի ճակատագրի հանդեպ անտարբերության դեմ դաշը ընդդիմության մակարդակում ստեփան դանիելյան Արևմտյան Հայաստանը նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանը Արմենիա միության յելուսնամյակի նվիրված միջոցառման ողտը ելույթ հa ունեցալ ուդ գծալ վեր հայ ազգի գոյաբանական պայքարը հիմնվածացած աշխարհամին որպես արտագաղթյալներ։ Մունք սաղս հայդիդ միլիազանսվա աշխարհ Մունկ մագյար եմտյան հաստատաներ կաց ցիչնես մեր առաքելությունն ականապահանել հայ ժողովրդի իրավունքն ենա ազգային ճարագությունը վերը մշտական վտանգիտակ և անընդհատ կրկնվող ցեղասպանական ծառայգրերի դարդա Տիկի Մարկոսյանը հիշեցրալավեր 1994 թվականից սկսած տարբեր միջոցներով շարունակում է այդ ծրագրերի իրականացումը վերսոր հանգեցրելա հայ բնակչության տեղահանման ու հայրենազրկվամ ծոր Արցախա հայ բնակչությունը վերաընթարկվալա տեղահանության գտնվում աքսորի մեջի հերր ու յուրան հայրենիքամ Մունկիրավունքոնիկ պաշտ ազգային գիտելիքներն ամաշկության արժեքն են որպես մեր գոյության հիմնասյուներ։ Այս պայքարը մեր ներկայությունն ու ապագանն է։ Եզրափակող ատիկ Ինդիա Մարգոսյանը։ Արցախը երկան տարին է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ժառանգության կենտրոնը ակավաց հայկական մշակութային ժառանգության ոչնչացման մասին հстаացող զեկույցներին հետ։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային արտակարգ իրավիճակների կազմակերպության տնօրեն Քրիստա Պիկատը Armenpress-ին հայտնել վառքը հետևում է Արցախի մշակութային արժեքներին հետ, հետ կապված իրավիճակը։ Ինչը նշալով ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրենը օժալա տեխնիկական առաքելություն ղարեց Արցախ գնատելի պաշտպանելի տեղի բազմազան ժառանգությունը հաշվярնելով վերջին հակամարտության հետևանքներ։ Մի քանի օր առաջ հայտերում տարածված ադրբեջանական վիդեոներան հայտնիաթարալ վեր օկուպացված Ստեփանակեր Բաքուն թեզա թղամասավոր ճնճացրած մոտ 6.5 հեկտար մակերեսա։ Ցեղասպան Բաքուն այդպես նա հոգեբանական ճնշումը փորձում գործադրել Բրնի տեղահանված Արցախայցյան իրա։ Չնայած Բաքվի կողմից գործադրվող ճնշումներին Բրնությունին Արցախայցյան եդեռնալի հույսը ամուրа մնամ։ Տների ա վերմանո ադրբեջանական բռնաճնշումների ֆոնին Արցախայերը շարունակում են հավատել վեր մի օր յետ ընդեռն Մակիքոբ 29-ը Կլիմայի փոփոխության համաժողովին ընդհանուր առաջ միջազգային քրեական դատարանի նախկին գլխավոր դատախազումuis Moreno-ն օկանպան նախաձեռնել ամեդիա արշավը պահանջելով Բաքվում պահվող հայերիների ազատ արձակումը Օկամպո շեշտմամբ այս պայքարը կարևոր աոչ միայն հայերի, այլև ողջ մարդկության հետի։ Յուրաքանչյուր խոսքը բռնության ու անարդարության դեմ պայքարը համամարտկային արժեք ա։ Ու ինքը հպարտ է աջակցել հայերին օգնել ամընդգծել յուրացնել ուժը արդարադատության ողորդումը։ Արցախա անկումից հետո Օկամպոն ներգրավվել ա հայերիների ազատման գործընթացն նախաձեռնելով #StopGreenWarGenocideFreeArmenianHostagesCop29 #ներա։ Ինքը նպատակ ունեմ մարդկանց արթնացնել գերիների հartsը բարձրացնել լավ լարա թվա միջոցներով։ Օկամպոն ն Բաքվի կողմից արշավի նկատմամբ հակասումը Իրան հայկական 마ֆիա անվանելավ փաստումը արշավի հաջողությունն է։ Իրան կարծիքով հայերը պիտի հասկանան, վեր ցեղասպանության վտանգը մենական չլուջ։ Պատանուների նզադումը կամ խաղվիչան համազաննագիրը կարող են չլուծել հակամարտությունը ու հայերը պիտի շարունակին բայկայել կամ հարգելելու ապագա սպառնալիքները։ Թուրքիա-Արաբ pétության օրվա արթիվ Թուրքիա ազգային քրթության նախարար Յուսուֆ Թեքինը սոսցանցերում տարածվող մինը կարճ տեղադայմանի աշակերտեն նրանց թվերներապապատկերումն Աթաթյուրքի ուրվագիծը Սակայն կազմակերպված ակտիա օվաց հանրապետության 101-ը տարեդարձի խորհրդանշական ներկայացմանը, բայց այսպես կոչված անկախության պատերազմի շքեղության հետևում կեղ Լուկացածամի մռայլ ու հաճախ մռածված ճշմարտություն, հայերի ու հույների դեմ իրականացված համակարգված բռնությունն ու ցեղասպանությունը։ Ներկայացված ապկերը կոչված արտացոլելի Թուրքիա անկախության, անկախության պայքարի հերոսականի պատ, բայց իրականում խողարկումը Բռնության այն աճերը վեր ուղեկցան հայերի ու հույների ցեղասպանությունը։ Հանրապետության հիմնադրման նախորդ տարիներին 1915-ից 1923 թվականներին վածտը հայերի ցեղասպանությունը տեռալա այդ ազատագրական պայքարի մի մաս, դերասանցապես կորցանելավ շուրջ 2 միլիոն հայ։ Աթա Թուրքի խորհթանշող լուսան կարը վեր է ներկայացնում այրամի խորհթանշական բարձունքում մտահոգ հայացքով իրականում արտահայտում է մի գաղափարախոսություն, վեր արտահարացնում է բազում ազգերի ոչնչացումը հանուն միասեր թուրքական պետության ստեղծման։ Կանիվոր հայերը սոր հիշումն յուրաց գրած տարապանքեն կարևոր է բացահայտել այդ մռածված ճշմարտությունը ապահովելով արթարությունը հասարակային ճնիչում այդ խավար ու չարթարացված եջերին։ 1918 թվականի հոկտեմբերին Երուսաղեմը, որ փանոց մարված է, Լուսանկարը մի հուզիչ վկայություն է հայոց պատմության ցավալի բաց պատճերից։ Լուսանկարն պատկերված նարեմտյան Հայաստանահայ խոհերքը վեր առնում է ֆիզիկական վարույթների շարանը, հավաքնելով կառուցել ուժեղ ու տոկուն մարմինն։ Յուրانس դեմքերի արտահայտության մեջին կարիքս զգաք մի ամբողջ ազգի կորուստն ու վերածննդի ցգտումը։ Յուրانس աշկերտի մեջին փայլող լույսն հապարտությունը վկայում է հայ ժողովրդի կամքի ու տոկունության մասի։ 1915 թվականի Օսմանյան կայսրության կոմիտեիականացված հայերի դեմ ցեղասպանության հետևանքով հազարավոր հայ խոխեք զրկվան ուрян ծնողներն են տնայանում անկությունից։ Այդ մութ ժամանակաշրջանին վածտը մխելա խոխեք հայտնվում որփանոցներում հիմնականում օտար երկրներում հերրու հայերենի հողից։ Երուսաղեմա հայ համայնքը հատուկ հոգատարության բնթունն է այս խոխորցը առաջարկել ավընծ ապաստան կդությունս սիրով բարօրված միջավայր։ Որփանոցներում հայ խոխորցը ոչ միայն փորձաանկրտին դասերակին, այլև կարևոր է իրंचं ֆիզիկական զարգացումը, որովհետև ֆիզիկական ուժնահոգու ամրությունը յուրացապահովության երաշխիքն է։ Այս որփանոցներում անցկացվող դասընթացներն առ марզունեն տրառնապակահայ երիտասարդների հետ էքսահության աշկով, շտեղ յուրանք սվերալն՝ տոկոնություն կառկապահությունը, ազգային ինքնագիտակցություն։ Երուսաղեմա որփանոցում հայ խոխորց 1918 թվականի լուսանկարը պատմական վկայություն է յուրաց կամքի ու հավատարմության հայրենիքի հանդեպ։ Խախախագեց Ստեփան Դանիելյանին Facebook-յան գրառումը։ Լիբանանում ռմբակոծությունն ու մխալազոհը։ Լիբանանը հայերի ճյուղակատեգրի հանդեպ բացարձակ անտարբերություն է դերում։ Անքամ ընդդիմության մակարդակում է։ Սա ազգային համերաշխությամբ բացարձակ ու ֆենոմենալ ոչնչացում է։ Ինչ է սկսվում է արցախցիների ճյուղակատեգրի հանդեպ ոչ միայն անտարբերություն, այլև արհեստականորեն գեներացվող ճշմամտուց։ Հայ ժողովրդի wrapperEl ազգամյաвори գույཅյա մասին արդեն կարելի է խորքային կասկածներով խոսել։ Սիրելի հայտնակիցներ, Surveytest-ի կանոնք նախատեսอัล շնորհակալություն ուշադրությանը, հետի քննարկացիկ։